Skřenk? Че скрсенка просто? Тикина Абгарян, здесь Айкмаруцани Паштанан Куцунида Канцун Кударна, инч Куцунеру Нектук. Анкерта садит Гуисунем Борчи, Канибош, са Евас и Депмекнара Боруцуне, Вочте Туланалу и Фхайтараклинелу, Ай Ужераналу, а потом Церев Бор Гуицуни Жовер Таваруцун, Гуицуни Карцикнерелеселу, Это Ванков Карцики, Еворошман Зеваворум, Вочте Беревити Чецват Ворошман Катарум. Тикина Абгарян, Патрасте, Йентадренк, это Айну Аменайник на Паштонан Гарби, Греча Сарксена Нишанакика, Капедук Патрасте, Шауна Гелюнера, это Ашхатанка. Сксенка Интерриц, Борите Нишанаки, Греча Сарксена, Найнца Мардине Луевоч, легитим Капед. Ев, ес Бендаканабар Волевец, Анкуцун Чунем, Ирхет Ашхаталу. Ев, ес Ерпек Неран Чем Чаначи, Ворпес, Ереван Каракика Капед, ес Неран Ништ. Тес Невисел, Волевец, Ашхаталуем. Барев здесь КП Госсакцютян Каракапет. Քաղաքական լիդեր դառնալը, ամեն դեպքում քաղաքական թիմի լիդերը Երևան քաղաքապետարանում, նա չի կարող այդ դերը ստանձնել. Եվ ես չեմ պատկերացնում, ոնց է Հրաչյա Սարգսյանը ղեկավարելու այս անձնակազմը, չէ՞ որ նա չի ղեկավարելու ավականուն, նա ղեկավարելու է քաղաքապետարանը և քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող կազմակերպությունները, որովհետև հավաքարարից մինչև վարչության պետ, մինչև թաղապետարանների աշխատող դաստիրակ դայակներ և աղպատարի հա, աղպատար մեքենաների վարորդներ, բոլորը տեսնում են առնվազն մեկ բան, որ տհաճ էր, որ Հրաչյա Սարգսյանը միացել էր ստորագրահավաքին։ Իդեպ դա շատ տգեղ բաներ նաև առաջարկողի կողմից, որովհետև չէր կարելի տալ ստորագրել մի մարդու, որը 3 տարի աշխատել է քաղաքապետի հետ, 3 տարի անցել այդ ծանր վիճակներով։ Հենց այդ ամբողջ հարցը և չպիտի դա անեին։ Այսինքն, ինչ է պետք, որ դու ղեկավարես քո աշխատակազմը։ Ցանկացած կոլեկտիվ ղեկավարելու համար դու պիտի ունենաս առաջին հերթին անբեկանելի հեղինակություն այդ մարդկանց աչքերում։ Այլապես դու դառնում ես Սամոզվանից։ Դիտարկում քաղաքապետի պաշտոնը։ Միայն և միայն նրան, ում ընտրել է Երևանի քաղաքի, Երևան քաղաքի բնակիչը, Երևանի քաղաքացին Հայկ Մարությանին։ Այս պարագայում այլևս եկեք չդիտարկենք Հայկ Մարությանին, իրենից բացի ում եք դուք դիտարկել։ Հայկ Մարությանին չդիտարկել ինձ համար նշանակում է թթել ժողովրդավար ձևով անցկացված ընտրությունների և մարդկանց տված ձայների վրա։ Իրենք ասում են, որ 18 թվականին ժողովուրդը իր ձայնը տվել է Նիկոլ Փաշինյանին, թեպետ հայտնի է եղել, որ հենց Մարությանն է լինելու քաղաքապետը, եթե ընտրվի և այլն, բայց ասում են դա այն էր, որ Նիկոլ Փաշինյանի անձով պայմանավորված է քաղաքացին ընտրություն կատարել, և եթե Հայկ Մարությանի փոխարեն լիներ մեկ այլ մարդ, ապա այսպես թե այնպես դա էր։ Կարծում եմ քաղաքապետը սպառիչ այսօր իր ելույթում այդ հարցին պատասխանեց, ես նույնպես անդրադարձել եմ, Երևանցիները չեն տվել ձայն Նիկոլ Փաշինյան ԿՊ կուսակցության ղեկավարին, տվել են Իմքայլը շարժման, հեղափոխական շարժման լիդերին, Իմքայլի անդամներ ենք մենք բոլորս։ Դուք որ նշեցիք չեք պատրաստում, հա շարունակել Հրաչյա Սարգսյանի հետ աշխատել։ Ես կմտածեմ ինչ անեմ, մնամ և կյանքը թունավորեմ, լինեմ իրական ընդդիմություն, որովհետև խայտառակություն է տեղի ունենում, դուք տեսնում եք ընդդիմությունը միացել է իշխանության ստորագրավակին, որի հիմքում ոչ թե ասենք վատ աշխատանքն է քաղաքապետ, այլ թիմի հետ ունեցած խնդիրը, դա քաղաքական նոնսենս է և միայն Հայաստանում կարող էր նման բան տեղի ունենալ։ Հնարավոր է գրեմ, դա ես այդ հարցը կքննարկեմ Հայկ Մարությանի հետ և կհասկանամ ինչ անել հետո։ Ճգնաժամային այս իրավիճակում ինչ է կարծում, անհրաժեշտ է նոր ավական ընտրություն նշանակել, թե ոչ։ Ճգնաժամային այս իրավիճակում լավագույն բանը կլիներ այն, ինչ որ ես քիչ առաջ ասացի, որպեսզի վերջացնեն այս կապիկությունը, իմպիչմենտ կոչվող, որ որոշեն Երևանի պատմություն մտնեն որպես ամենախայտառակ ավականու կազմ, որը իմպիչմենտը հայտնում աշխատող մարդուն իր աշխատանքի, ոչ թե իր աշխատանքի համար, այլ կուսակցական խնդիրների համար։ Եվ կարծում եմ միակ ելքը դա է, որ
հետ կանգնեն այդ որոշումից եւ ես ոնց ստորագրել են թո նույն ձեւ էլ հետ կանգնեն կարծում եմ միակ արժանապատիվ երկը որից չի դուրսի Հայաստանը եւ կպահպանի իր դեմքը որից չի դուրսի Երևանի քաղաքապետարանը եւ կկարողանա իր միջազգային գործընկերների քույր քաղաքների հետ շփվել ունենալով ժողովրդավար կառավարման համակարգի իմիջ դա հրաժարվելն է այս հայտարարությունից հարցը կարող էր փրկությունը կարող էր լինել հենց Հրաչյա Սարգսյանը որ հայտարարել որ նա պարզապես հանում է իր տեխնատությունը եւ համաձայն չէ զբաղեցնել հայտարարության տեղը ինչի կբերեն բայց թող բերեն կբերեն այսքանից հետո ինչ եք կարծում եւ այդ ով է լինելու որ պատրաստ են կրկին ընկնել այդ հարվածների տակ որի տակ ընկավ պարոն Հրաչ Սարգսյանը ինչի համար ես իրոք ցավում եմ որովհետեւ նա արժանի չէ այդ բանին ինչպես իր հետ վարվեցին Տիկին Աբգարյան կոռուպցիոն ռիսկերի մասին խոսք գնաց նույնիսկ քրական գործ է արձվել այն ինչ որ կոռուպցիոն բաներ հետ կապված նաև աղբանության հիմնարկում ի՞նչ գիտեք դրա մասին դուք Տեսեք կոռուպցիոն ցանկացած գործերի հետ կապված զբաղվում է իրավապահները Մենք գիտենք որ գործ կա հարուցված հա կա եղել է հաղորդում գործը հարուցված իրականացվում է քննություն թող քննությունը բարձի իհարկե կարող է լինել ամեն ինչ կարող մենք տեսնում ենք պաշտպանության նախարար ունենք որ Նիկոլ Փաշինյանի օրոք է նախարար եղել եւ այսօր հա ինչ որ խնդիրներով կրկին դատարանի արչեւ է կանգնելու կալանավարված ունենք քաղաքաշինական կոմիտեի պարոն Վերնիշյանը այսինքն ամեն ինչ կարող է լինել իհարկե ես չեմ բացառում որևէ բան բայց իհարկե պետք է դատարանը պատասխան տա եւ որևէ մեկը չի կարող հայտարարել որ այնտեղ կաշառակերներ են ելնելով անմեղության կանխավարկածից բնականաբար ի՞նչ է կարծում այսօրվա հայտարարությունից հետո հա Հայկ Մարությանի իշխանությունները կգնան նրա յետևից ձերբակալումներ կամ նոր ինչ-որ գործեր չեմ բացառում բայց եթե մի քիչ սիրում են Հայաստանը ավելի շատ քան իրենց կուսակցությունը չեն անի այդ բանը որովհետև կհասկանան որ իրականում Հայաստանի միակ ուժը ԿՊ-ի հա կառավարման օրոք իմ քայլի կառավարման օրոք դա ժողովրդավար լինել էր իրականում հենց ժողովրդավարությունը եւ ժողովրդի աջակցությունն էր որ այդ ուժն էր տալիս եւ հնարան էր հանդիսանում այլ ուժեղ կողմ հնարան չենք կարող նկատել հա ասենք Եվ միջշտող հարցեր ուզում տալ Երևանցիները Երևանի քաղաքապետին ավականու անդամներին ընտրած քաղաքացիները համացանցից մասնարարպես գրառումներից հա այդ թվում նաև ձեր որոշ մանդրամասներ տեղեկացան այդ թվում նաև Տիգրան Ավինյանի հետ վերաբերել այդ առնչվող հատվածը որ փետրվար ամսի հայտնի նիստի ժամանակ նամակներով կամ զանգերով փորձել են խոչընդոտել քվորումը չապահովել մի փոքր չակերտներ կբացեք եւ արդյոք սա միակ դեպքն է եղել որ կարողացել եմ իմ գրառման մեջ ես իսկապես հիվանդ էի ցաներ այդ ժամանակ եւ տեղյակ չէի թե ինչեր են տեղի ունենում ես միայն տեղեկացա եւ քաղաքապետը խնդրեց գալ եւ որովհետեւ ամեն ձայնը ասաց կարեւոր է եւ նիստը որոշվել էր տապալ էր իմ աչքի առաջ մարդիկ մտնում էին նայում հաշվում էին դուրս էին գալիս ասենք զզվելի էր այդ գործընթաց անկեղծ ասած եւ այո եթե ես ասում եմ ինչի ասում են Ավինյան ասել է հետո կառնենք լավը կառնենք ճիշտ ասած պարոն քաղաքապետը առնող էի կառնենք Իսկ դիտին ապգնան ձեզ վրա ճնշում գործադրվել է սպառնացել են ձեզ որպեսի կոմքի վարկեք Հայկ Մարությանի պաշտոնանկությանը ի՞նչ դեպքեր են եղել եթե եղել է Մարտը որը կարա ինձ վրա ճնշում գործադրել որտեղի տարբերությունն է որ դալիճում նստած յեիտասարների ես 2008 թվականից եմ փողոցում ինձ իմ վրա ճնշում չի գործադրել նաև Սերժ Սարգսյանը շատ լավ իմանալով որ ես բլոգեր եմ շատ լավ իմանալով որ նաև ես միջազգային լրատվական կազմակերպության հայաստանյան ներկայացության գլխավոր քարտուղար եմ դե կարան տղային թողին հանդեպ գործադրեն ճնշումներ շնորհակալ եմ